Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ համացանցում լրատվականը դիտողներ։ Եթերում է հետախոսյա օրագիրը, ես Ոぼվա Վարդանովն եմ։ Մի քանի օր առաջ հայտարարեցին մեր պետական ալիքերը, որ առաջի հայկական ուրեմն արբանյակնա Հանվելտիեզերկ այդ սպուտնիկը ը ասում են, թե հետախոսական չի, կարangk հավատան, հավատանք, կարangk չհավատանք, բայց ես միշտ ասել եմ որ տարբեր զուգահեռ պետի զարգանա տարբեր ճյուղեր։ Դա ասել եմ Իսկանդերների ժամանակ առաջի անգամ, երբ որ ասացի որ Իսկանդերա Մանյան մեր մոտ է լավ բան չի, որտեղ դա մեզ արխայինացնում է իր իսկ իրականությունն է որ Իսկանդերը չի կարա բոլոր հարցերը լուծի նույն զաբով եղավ, ասենք, մեր մոտ իսկ անդերախտը հայաստանում տարածվեց, երբ որ 4 հատ ինքնաթիռ գնացինք, այդ 30 SU-30SM-ները հիմա կարելի է նույնը ասել, ես ուրեմն դեզերքում մեր ոնց որ ասած աչք ունենալուց եթե գնդակով պիտի խաղաս 20 մատ պիտի ներկա լինի, հա, ասենք ձեր քերիտի մեջ և ոդկերիտ 20 մատա ու կան մատեր առանց որոնց ասենք դու կարաս վոլեյբոլը տեղում խաղաս բայց քանի որ ինքը դինամիկ խաղա քայլելուց քես ոդկի մատերն էլ են պետ այ իսկ ander-ը դա մի зерքիվրի մի մատա ինքնաթիրը մի հատ ուրիշ մատ ու sense խառը խշտիկ մեր մատերը հայտնում են Ա, բայց իրականում պիտի հավասարաչափ զարգանային ու հավասարաչափ կարճ մատերով խաղալ հնարավոր է բայց մեկ մատով գնդակը չես բռնի հասկանում եք մանալվան դասենք ցերքի գնդակ խաղալուց նույն ձևով եթե դու աշխուշ խաղ պիտի անես վոդկերի մատերն էլա կարևոր ես նկատի ունեմ գետնին գտնվող մատերը ես նկատի ունեմ հետևակը մեր պիտի զարգանա Ա, պիտի զարգանա մեր զրահա տանկային ուժերը, պիտի զարգանա մեր հրետանին, այն ինչ որ ասենք վերևը չի էլի, այն որ գետնին ամոտիկ։ Իսկ զարգացումը բանակի վերափոխման բան, այդ երևի ուղված է սենց ընդհանուրին մենք ճիշտն ասած դրա մասին խոսալ չեմ ուզում որ բազմաթիվ հարցեր կան դրա հետ կապված ու ես միշտ ասում եմ որ նման հարցադրումերին պատասխանում եմ ահսկանում եք կարող է ինչ որ գործողություններ կա որը մենք տեղյակ չենք որպես հասարակություն եսել հասարակության մի մաս որովհետեւ ես 98 թվականից շարքային ովո վարտանովա вот новым запасом 20 թվականին էլ ասենք զորակոչվել եմ եւ որոշ զորամասի հրամանատար ասենք մարտական գործողություններին եմ մասնակցել ակտիվանալուց եւ ահագին շատ-շատ բաներից ասենք տեղյակ չեմ բայց շատ-շատ բաներից էլ տեղյակ լինելով ի լավունք չունեմ դրա մասին խոսալ որովհետեւ ի տարբերություն մեր հանճարեղ որոշ ռազմական եւ ռազմակախական գործիչները ես մի քիչ գրագետ եմ գախնիկ ողնելու հարցում եւ եթե մի բանի մասին խոսում եմ, դա գախնիկ չի, իսկ եթե մի բանի մասին չեմ խոսում, ուրեմն դա գախնիա։ Իսկ քանի որ ավելի ձեռա տալի, ասենք, ասել ես տեղյակ չեմ ես կուրսի չեմ։ Ա ու տենց ցախ հարցերը բան անում, էլ ոչմե քեզ չի համոզում։ Ла ավելի, ла ավելի գախնիկը կա ասա։ Էն ինչ որ տեղյակ չեմ դրա մասին բնականա խոսալու եթերով եմ խոսալու, այս ինչպես տեղյակ եմ ու խոսալու ոնց որ ասած ցանկություն չկա, ասելու եմ տեղյակ չեմ։ Բայց մի բան կա, որ տեղյակա մեր բոլոր հասարակությունը դաշխարազորի Դա հետ աշխատանքներն են։ Աշխարազորի մոբի հետ կապված աշխատանքները։ Թվերը, որը որ, -որ հայտարարել էր մեր իշխանությունների ներկայացուցիչը Պաշտպանության նախարարությունում, ահ ուրեմն հայտարարել էր 1400 հոկի զորավարժություններին մասնակցելու են մարտիկ։ Երևի այդ 1400 հոկին բոլորը կանչվել էին այդ երևի է բոլորն էլ մարզվել են անընդհատ, ասենք էս ապրիլի 1-ից առ այսօր մարզվում մարզվում են, ա, ու որպես պրակտիկա ասենք մի 15 օրով դիրքեր են երևի իրենց անել, դա նորմալ է ու այդ նորմալը համոզված են, որ գոյություն ունի կամ ա, լավ կլինի լիներ։ ա, բայց այդ 1400 հոկին հեշտությամբ մոբի վարչությունը կարողացել էր pavestkai-ով կանչել համոզվածը, որովհետեւ մենք փորձեցինք եւս 250 հոկու մարտ կամավոր հավաքագրեցինք այդ մոբի դասանթասներին եւ անցկացնեինք բանակի հետ համատեղջ այլ բանակի կազմում մեզ ասեցին դերևս նրա ժամանակը չկա եւ այդ 250 հոգին եւ իհարկե այն կարույցները որոնք որ մեզ աճակցում էին իրենք բան եղան էլի ցավալի բան եղավ նու համենայն դեպս կորած տեղ չի, ագին ծախս էինք տեսել, բոլորըս այնտեղ համազգեստ, վրաններ, մուլյաժների ռեմեններ եւ այլն, այդ ամենինջը բাবականին մեծ գումար ականում, սկալորիկ։ ու քիչ թե շատ խոստումները, որ հա հա դուք եկեք լինելու, այնինչ լավա, որ դուք եք կակ ու հետո, ասենք, չընդունելը, դա լավ նշանն է համոզվածəm որ 1400-ի մարթը իրանք կարողացել էին հավաքեին Եռամսյա հավակներին եւ այս բավականին բարձր ինտելեկտով 250-ից հրաժարվան ինչի համար եմ ասում 250-ն սած պիտակավորում եմ որպես բարձր ինտելեկտով պիտակավորում եմ սարկազմ աթեղ որ որովհետև իրենք բոլորը IT ոլորտից են, ծրագրավորողներ, ինժեներներ եւ, և ֆ... խնդիր է այդ 250 հոգուն ներգրավել այդ հավաքների մեջ, որ իրենք ըհյեթը ցանկություն ունեն կամ արդեն իրանց ֆիրմաները զբաղվում են այդ նման գործունեությամբ, որը որ ոչ միայն փող է բերում Հայաստանի Հանրապետության հարկերի տեսքով դրսից, դե գիտեք մեր գրեթե բոլոր IT ոլորտը աշխատում է դրսի патերներով, այլ բայց իրենց մեջ կան կառույցներ, որոնք որ մեր ոչ միայն ֆինանսական այլ նաև ռազմական ոլորտում են փորձում ինչ որտեղ մի բան անել եւ զենքի արտադրությունը ցուցահանդեսը վկացի չերնակաբերտում անցկացրած եւ այս մարտիկ ովքեր որ այդ նման ֆիրմաներում են աշխատում կամ ցանկություն ունեն իրենց հայ, հայրենիքին ոչ միայն հարկերով այլ նաև իրենց մտավոր աշխատանքով պիտանի լինեին այդ իրենք պիտի հասկանան ինչ բանն է զինվորի գادرը, ինչ բանն է սողալա ցախի մեջ ինչ բանն է կրակելը, ասենք սառած մատներով, ինչ բանն է ասենք սառը անձրևի ու խամո պայմաններում նշան բռնել, երբ որ ասենք սառը, այդ սառոցա խառը անձրևը խփում է երեսիդ եւ աշկերիդ կամ խամին փոշին, այդ ամենի՞ն ինչը պիտի իրենք անցնեն։ Պետք է ասնեն, որ հասկանան, որովհետեւ իրենց աշխատանքը, եթե իրենք ռազմական ոլորտի մեջ են, ցանկացած մարդ ճիշտ կլինի, որ հասկանա, ինչի համարայինք ինչ-որ պատվեր կատարում կամ որ ցանկություն ունի մի բան սարքելու, այն ինչի համար պիտի այդ մի բանը սարքելու։ Դե բոլորս գիտենք, չէ՞, բացի իսկ անվերախտից մենք նաև բայրակտարը բան ունենք, ֆոբիա ունենք մաս բայրակտար, բայրակտարեն դեպքում որ մեր կորուսների բանը ուրեմն բայրակտարներից եւ անօթաչու սարկերից 20 թվականին ընդհանրապես համեմատելու հնարավորություն չի, բանա համեմատելի չի հրետանոց կորուսներին որովհետև հրետանուց մեր կորուսները մոտորապես 50 անգամ ավելի մեծ են եղել, քան բայրակթարներից, հարօպներից, օрбиտերներից, եսիմինչիկներից, որովհետև ինքը նախ այդ հզորությունը իր վրա պայթուցիկ կամ ոչնչացնող հնարավորությունները իր վրա այդքան مانչի տալի ը բացի դրանից ա, դու տիրում կանգնած, ասենք, անշարժ վիճակով, թիրախ չես ու քիչ թե շատ ինչ որ տեղաշարժում ես եւ իր ճշգրտությունը համեմատ հրետանունն է։ Համեմատ ասենք, ավիառոմբերի, ոչ ճշգրտվող ավիառոմբերի հետ է համեմատ ինքը ճշգրիտ։ Բայց ինքան այն սրտին խփող չի էլի կամ բեղ կդրող չի, ոնց որ սիրում եմ ես Ալիևի բեղերին կպնել մեկ-մեկ չկա այդտենց զենք, որը որ ասենք massայական օգտագործ է, սուցս ģերճ ճգրիտ լինի։ ģերճ ճգրիտ զենքերը անընդհանր են ունեն, որ ու իրանք ոչ մեկ չեն օգտագործվում մարտի դաշտում։ Էդի իգիտություն։ Ուրեմն <coughs> հիմա մենք բայրակտարա ֆոբիան ունենք, վախենում ենք բայրակտարից եւ շատ մարտիկ են կամեն լավ չեմ պատկերացնում բոլոր անոթաչուներ քծվեցին սարկելու կամ այն ով որ ունակ էր դա անել ու ու որոշ մարդիկ ովքեր որ ունակ չեն բայց համոզված էին որ կարան ինչ-որ մի բան անել բայց այդ թե այդ մեր ինժեներները, տեխնիկները, IT ոլորտը ամեն կես տարին 1250 հոգի բանակի հետ համատեղ զորախաղերին հանի եւ հետեվակի ցամաքային, ասենք, զորքերի պիխոտի և զրահատանկային արտիլերիայի գործողությունները անեն իրանք չնայած իրենց սպայական կամ գիտական կոչումների, ոնց որ ասեցի մի քիչ առաջ, բորսու խանցն են ցախի մեջով, կրակի ու փոշու մեջ եսիմիջ գործողություններ անեն, իրենք ավելի լավ կապակերացնեն, թե իրանցից ինչա պահանջվում եւ ինչա անհրաժեշտ մարտի դաշտում այդ ժամանակակից տեխնոլոգիաներից էլ դե ցավալիա բայց պաշտպանության նախարարությունը չընդունեց մեր փաստարկները եւ լրացրել էր Երևի իսկ կարելի ասել ես համոզված եմ որ համոզ բանա լրացրել էր այդ լիմիտները եւ այդ 1400 հոգին ոնց որ հայտարարել էին ապրելի 1-ից ար այսօր մարժվում ա, պարապում ա ու հաստատ եւս մի 4-5 տարի այդ դիտելիկները իրանց մեջ կգրեն, կպարապեն, չեն պարապի, այլ ինքս 4-5 տարի պարապել, 4-5 տարի պետք է մորանան իրանք այս բաները, վիզ դրած մորանան այս Եռամսյա հավակները։ Իսկ մեր Դավիթը ո՞վ է դրանից, որ Եռամսյան մեծ ժամկետ ա ու մարդկանց էսիք է սովետական միություն չի էլի մարդկանց գործարանից հանես 3 ամիս հետո বেরես ու ոչ մի բան փոխված չլինի։ Այս դինամիկ աշխարհում վայրի կապիտալիզմի պայմաններում ոչ մի ֆիրմայի տնօրենները եւ ֆիրմայի տերերը մենեջերները այլ ցանկացած արհեստավոր 3 ամսում, եթե բիզնեսից դուրս է հայտնվում, նա հետո երկար ժամանակ պիտի, ասենք, այդ դիտ վերականգնի իր դիրքը այդ բիզնեսի մեջ։ Ու շատ հնարավոր է որ երբեք էլ չկարողանա վերականգնի, ասենք պատկերացնու եք արեստาวորներ կան, երառսյա հավաքներին կանջել են ու ապրիլի 1-ից սեզոնը բացվելուց շինարարության ու շինարարության սեզոնից դուրս է ինքը հայտնվել, 3 ամիսը ասենք լրանումա հունիսի վերջ ու այդ հունիսի վերջ ինքը գալիս է ու արդեն ցախ պատվերները գրված են մարդկանց վրա մի մասն էլ արդեն կատարված են ու ինքը որ պիտի ամիսը մի 300-ից 500 հազար դրամ փող աշխատեր, սեզոնին, որ ը մեր ռեալ սեզոնին էл ոչին բան չաշխատելով մի կերպ մի կերպ ստացվում ա մոտ 200 հազար եկամուտ։ Ինքը ամիսը 150 հազարով ստացավ ու բիզնեսից դուրս հայտնվեց։ То есть մյամսով աշխատował, ստացավ 4 ամսվա 3 ամսվա մեջ եւ հայտնվեց դուրս։ Էտելեմ փաստարկներիցა ինչի համար պիտի լիներ, ասենք, մեր ընդունված մոդելը։ Հիմա պաշտպանության նախարարությունը համոզված է, որ ինքը այդ աստիճանի էշը չի ու այդ աստիճանի հիմարը չի, որ նման ռեսուրսներից հրաժարվի։ Չնայած էշեր ամենտեղ կան ու հիմարներ ամենտեղ կան, բայց նախարարությունը, որպես այդտենց ընդհանուր միած սոցիոմարմին, ինքը հուսամ որ հուսամ չհամոզված եմ S-ի մեր նախարարությունը եւ ինքը նման ռեսուրսից թե մտա որ թե մարկային, ասենք ռեսուրսից չի հրաժարվում։ Բայց քանի որ պաշտպանության նախարարությունը չցանկացավ մեզ ոնց որ ասած լսի, մենք մեկը մերը անում ենք, որովհետեւ եթե մենք հիմա չնախապատրաստվենք ռազմական գործողություններում մեր մասնակցությանը բայęp դանենք։ դա Ա- բնականա պիտի մասնակցես պատերազմական գործողություններին, եթե իրենք սկսեն։ Ա- մի ճանապարել գա իհարկե, դա փախնելն է։ Ա- իսկ փախողներին ասենք, դες մյդ փոքրիկ բան ասեմ, դուք տեղյակ եք, որ սադախլոն Օմենոմենո ակտիվ ասենք իրավիճակների դեպքում 10000 հոգի մարտա Բանը Բագրատաշենը կարողանում դուրս թողել 10000 գոգոան կամ գոգավանը 10000 մեգրին որը 30000 է դա նշանակում է քանիս է կփախնենք եթե ճանապարհների վրա պրոպկա չլինի ասենք առաջի 10 օրվա մեջ 300000 հոգի որոնցից մոտորապես 50-60 հազարը լինելու են տղամարդ, իհարկե ամբարոյական, որտեվ իրենց հայրենիքը չեն պաշտպանում, մնացածը քին, երեխա, տարեց եւ այլն։ 10-որում 300 հազար։ Հայր, մի քիչ շատ եք, մի գուցե մի քիչ մտածեք դրա վրա, որ ոնց որ ասած այս մի քիչ առաջ ասեցի այն խելացի մարդկանց ինտելեկտուալ այդ բանի ճանապարով գնանք միգուցե դուք էլ պատրաստվեք ռազմական գործողությունների միգուցե դուք պատրաստվեք ոչ միայն սերանա ճառային հայրնասիրությունով եւ ասենք սերան սերանի վրա ասենք բաժակա ճառային ռազմական պատրաստությունով մենք բան արյունինել կճղենք թուրքնովա եւ այլն սատանին ենք տարել ծարավ խմծրել հետ վերել ծովիափից բան։ Միգուցե ուղակի հետեվակի գործողությունների ցանոթանակ։ Միգուցե մի քիչ մարզով եք այս ամառվա ান্তացքում ինչը պիտի որ ձեր շանսերը շատ ածնի ցանկացած իրավիճակում եթե դուք հայտնվեք ցենց մարտի դաշտում կամ մարտի դաշտը գա հայտնվի ձեր տան կողքը նո խոսքի Չարբախի մատույցներում կամ ասենք մի ուրիշ Երևան քաղաքի առվարձաներում այլ ջանոջքի եկեք այնքան շատ ժամանակ չի մնացել ասում են թե 5 տարի է ռուսական պայմանագիրը բանի խաղապաղների արդեն հեսա 2 տարին լռանում է ասում են թե ռուսը հնարավորա ծեցվի ուկրաինայի այս բախումների հարցում Չնայած մարտի դաշտում ես համոզված եմ օբյեկտիվ եմ ասում ես ոչ ռուսներին սիրում եմ ոչ էլ ուկրաինացիներին եմ սիրում այդ դուք եք սիրում տղամարդկանց հարգելի տղամարդիկ եւ դուք եք սիրում կին չինովնիկներին են ով որ նման բան այից բանը։ Չէ, ես ուղակի փորձում եմ օբյեկտիվ լինեմ։ Ռուսը մարտի դաշտում քահաղթի, բաներին, ուկրաինացիներին մարտի դաշտում քահաղթի, իսկ քահաղթի խաղաղության վիճակում թե՞ չես չգիդեմ, բայց ամենայն դեպս էլ այտենցալ լինելու։ Ու այդ հնարավորա՞ է, չէ՞ Ինչորտեղ շանս կա որ ռոսա պարտվիրուսը պարտտվելուց համոզված ենք որ 102-րդ բազան չի հավաքիր վեշերը ወհելնից ռադելնի համոզված եք որ ասենք արցախի շուրջ կանգնած է 2000 հոգին չեն ելնի ես հազար անգամ ասել եմ ռուսները շատ վատ դաշնակից են շատ սարսափելի վատ բարոյական հետևողական ու մնացած հարցերում շատ վատ դաշնակից եմ, ցավալի է մեր ապաշնոր բահվածքի պատճառով, մեր ապաշնոր սեփական ապակայի նկատմամբ վերաբերմունքի պատճառով միակն են իրանք մեր որ մեզ որպես դաշնակից մնացածը թուղթ ստորագրող են։ Հիմա որ ռուսը հելավ, ի՞նչ ալինելու կարճ ասած միայն հարցերը առաջանում որոնք որ ստիպում են գործողությունների դիմենք իսկ գործողություններին դիմելը գոնե հիմա ուրեմն IT ոլորտի հետ տարբեր կառույցների ֆիրմաների եւ իրենց միավորման UIT-ի հետ համատեղ ամսի 5-ից 12-ը զորա խաղեր են կանում գրանցումը միջև 3-ի առավոտնալ լինելու է դա IT ոլորտի համարա միայն եւ 24-ից 3-ը մտակա հավակ բոլորի համար ոմայում եթե դուք հերթի մեջ չեք ուզում տամոժնիայի հերթի մեջ բագրատաշենի տամոժնիա կիրովականի կողմերը գա ճիդեմ սպիտակի կողմերը հերթի մեջ չռռմբակոծվեք ալ պահեք ձեր տունը, ձեր ընտանիքը եւ ձեր հայրենիքը։ Ինձ գուցե մի քիչ էլ պարապելա պետք դու է։ Դուխով լինելը լավ բան չի, եթե տակը բան չկա։ Այդ տակը բանը ապահնակությունը մի քիչ լցնելա պետք ճան, է, հայր ջան։ Մի քիչ կան։ Ես որ հիշում եմ և, 20 թվականին, երբ որ, որ ինձ ըստ աւեց 157 գումարի եկեկավարությունը, Ոայ շատ հայնասեր, շատ լավ տղաներ, շատ հոยากապ, ոսկի, մարտական անգերներն են, իմ ախպերներն են, բայց 75%-ը patriotism bar-ը անգամ լավ չեր հասկանում։ Կեսից ավելին զենք բռնել չգիտեին։ Ու, եթե մենք հնարավորություն չունենայինք զուգահեռ մեր առաջադրանքներին քարոջառում 20 օր պարապենք, հܠܐ հարց ա մենք կարողանայք կարմիր շուկան եւ թագաւորտը պահենք։ Ինչը հնարավորություն տվեց չկործնել Արցախը, ինչը իր հերթին հնարավորություն տվեց չկործնենք Սյունիքը, ինչը իր հերթին հնարավորություն տվեց որ չկործնենք Երևանը։ Ուշում բարապեկ զբաղվեք dzezanով իսկ հիվանդությունները դրանք իսկ ամդերա ախտ կամ դիեզերա նավա ախտը լինեն թե ֆոբիաները բայրակտարա ֆոբիա կամ չգիտեմ իստիգլալա ֆոբիա լավ բունջ են առողջ եղեք ստեացոնձ